Շնորհակալություն դարձրիր մեզ նոր ուխտի պաշտոնյա,
որ մենք ասենք քո բարի լուրը, որ մարդիկ ներված է սիրված Տիրոջ կողմից, որ հասկանան ու ճանաչեն այն մեծ սերն ու ներումը, որ դու ցույց ես տվել ամեն մի մարդու նկատմամբ։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն քեզ քո ընտրության համար, որ դու քո ընտրության մեջ չես սխալվում։ Շնորհակալություն քեզ, մենք ենք քո ընտրությունը, մենք ենք քո ընտրությունը, ոչ թե մենք ենք քեզ ընտրել, այլ դու ես մեզ ընտրել, որի համար մենք այսօր միայն կարող ենք ասել շնորհակալություն, շնորհակալություն ու դարձյալ շնորհակալություն, ամեն, հալելույա, շնորհակալություն դիր։ Գիտեք, երբ որ դու այսպես ես մտածում, որ ոչ թե դու ես նրան ընտրել, այլ նա է ընտրել քեզ, գիտեք, ամեն բան փոխվում է մեր կյանքի մեջ։ Մենք այսօր մի փոքր, եթե դուք ունեք գիր, կարող եք նշումներ անել կամ բացել ու հետևել, կտակարանով ես Աստծո խոսքով կվերցնեմ ու մի քանի բան իրար հետ ուսումնասիրենք։ Երբ որ մենք երկում ենք սիրո մասին, իրա բարության, ողորմության, գիտեք, երբ որ սկսում ես մտածել նրա բարության ու ողորմության մասին, եւ դու որ գտնված ես նրա կողմից, ոչ թե նա գտնված է քո կողմից, գիտեք, ամբողջ բանը դեռ փոխվում է, եւ ամբողջ շեշտը դրվում է ոչ թե քո քարած գործի, քո արած ջանքի, քո արած պահած զրկության, քո պահած պատվիրաների, դրանք զրո են, ոչինչ են այն ամեն բանի համար, ինչ որ Տերն արել է մեր կյանքերի մեջ, նա ուզեց, նա ընտրեց, նա փրկեց, նա արդարացրեց, նա սիրեց։ Ուր ենք մենք կամ ընդհանրապես, եթե Աստված ասում է, ես գտնվեցի նրանց կողմից, ովքեր որ ինձ չեն փնտրում, մենք դա կնայենք, որտեղ են մնում այդ փնտրողների ջանքն ու եռանդը, եթե Աստված ուզեն այնպես իրացարցել, որ մարդ իշքան է փնտրի, չգտնի ու չհասկանա ու չճանաչի, ուր է մնում նրա ջանքերն ու եռանդները, հոդս են ցնդում, եթե Աստված ինքն իրան չբացի ու չհայտնի ուզերա նրան, ում սիրեց, ում ընտրեց, ում նախասահմանեց, ում կանչեց, ում մեջ ապրեց։ Ամեն։ Ես չեմ հասկանում այն մարդկանց հասկացողությունը, որոնք ասում են, երբ հասկանան շնորհքը, կմտածեն եւ արխային կգնան, կգնան մեղքը գործեն։ Գիտեք, ինչ կարգի ունի Աստիճանի սատանան կարողացել է մարդկանց միտք ապականի, ավելի շուտ օրենքյան քարոզիչները կարողանում են այն աստիճան վախի ու երկյուղի տակ մարդկանց պահել, որ իրանք իրան սրտի դռները չբացեն շնորհքի համար, ավետարանի ճշմարիտ խոսքի համար, որ գալիս է լույս ու խաղաղություն ու երջանկություն աբերում մեր կյանքերի մեջ, որտեղ տեսնում ենք ոչ թե մեր ջանքերն ու արած գործերը, այլ տեսնում ենք նրա արած ու ավարտած աշխատանքը մեր կյանքի մեջ, ու երբ որ ես բաները ուսումնասիրում ու նայում ես, քո կյանքում Աստծո շնորհակալություն հայտնելուց բացի ուրիշ բան չի մնում։ Եվ Պողոսը Ռոմեացի 5-րդ գլխում, եկեք իրար հետ նայենք, ասում է, ճշմարիտ եմ ասում Քրիստոսով, ես չեմ ստում, խշմտանքն էլ ինձ Սուրբ Հոգով վկայում է, թե ես մեծ տրտմություն մեջ եմ և ցավն անպակաս եմ ստել, ինչի ան այսպիսի արտահայտություն էր անում և ում համար, որովհետև ասում է, ես պիտի ուզեի, և պիտի ուզեի, որ ինքս նզովված լինեի Քրիստոսից իմ եղբայրների, ըստ մարմնի իմ ազգակիցների համար, այսինքն իր հրեա եղբայրների համար, որովհետև նրանց համար ինչ տրված էր, սահմանված էր, ամենը հերքեցին, մերժեցին, չգիտեմ, գայթակղության քարի վրա իրանք սայթաքեցին, որի մասին մենք կնայենք, ու Պողոսը շարունակում է, որոնք իսրայելացի են, հիմա լսեք, որոնց հետ է առաջնում ինչը որդեգրությունը, ում համար էր դա սահմանված, փառքը, որ փառքը, այն նոր փառքը, որ եկավ, որովհետև Պողոսը մի թղթերի մեջ ասում է, եւ երբ օրենքը եկավ, նա փառավոր էր, որովհետև Իսրայելի որդիները չէին համարձակվում Մոսեսի երեսին նայել այն փառքի համար, որ նա կրում էր, բայց այդ փառքն անցողիկ էր, այդ փառքն անցողիկ էր, որտեղ դա ժամանակավոր էր, եւ պիտի գար մի փառք, որ անցողիկ էր եւ հավիտենական, եւ դրա համար ասում, մենք տեղափոխվեցինք փառքից դեպի փառք, այսինքն օրենքի փառքից դեպի շնորհքի փառքի մեջ, որ անցողիկ է, մեր կյանքը տես չի, որ ամեն օր փառքից փառք են գնում, լսեք, փառքից փառք հրյաներն էին սահմանված գնալու, իսկ հեթանոսները, որոնք խավարի մեջ են, միանգամից նրանք մտան շնորհքի փառքի մեջ և վերջակեր, ու դրա անողն ու հեղինակն ինքը Աստված էր, դրա մասնակցությունը, ոչ մեկի մասնակցությունը չկար այդ ամեն բաների մեջ, դուրս եկեք, խնդրում եմ։
որոնք իսրայելացի են, որոնց հետ առաջնում որդեգրությունը, փառքը, ուխտերը, օրենսդրությունը, Աստծո ծառայությունը, խոստումները, այս բոլորը տրված էր իրան, բայց այս ամենի չի զերծ մնացին, նրանց են հայրերը, մենք հայրեր չենք ունեցել, որ ասենք Աբրահամ մեր հայրը, նրանք ունեին, եւ նրանց են ըստ մարմնի Քրիստոսը եկավ, չէ՞ որ Քրիստոսը իր ազգությամբ հայ չի, եւ Աստված մարդացավ, եկավ աշխարհ, գիտեք, նա հենց Իսրայելի սերնդից եկավ, հուդայցերից, որ բոլորի վրա է հավիտյանս օրնյալ Աստված, ում վրա, բոլորի վրա, ինչպիսի Աստված օրնյալ Աստված, եւ ամեն, հիմա շարունակենք, ոչ թե Աստծո խոսքը անզոր է դարձել, քանի որ ոչ բոլորը, որ իսրայելից են, իսրայելացի են, Պողոս ասում է, ոչ բոլորը, որ Իսրայելում ապրում են, իսրայելից են, իսրայելացի են, այսինքն նրանց ապրելու վայրը չի որոշում նրանց իսրայելացի լինելը, եւ շարունակում է, ոչ թե այն պատճառով, որ նրանք Աբրահամի սերունդ են, բոլորը որդիներ են, ասում է, նշանակություն չունի, որ Աբրահամը նրանց հայրն է, եւ նրանք ավտոմատ դառնում են Աբրահամի որդիներ, այլ Իսահակով քո սերունդը պիտի կոչվի, եկեք այս ամեն բաները նայենք եւ ֆիզիկական եւ հոգեոր առումով, եւ Պողոսը շարունակում է, այսինքն բացատրում է, նրանք, որ մարմնի որդիներ են, հիմա դուք ինձ կասեք, ովքեր են մարմնի որդիներ, այստեղ համարում ում մասին են խոսում, ով է ոչ մարմնի որդի, խոսման որդի, որ ծնվեց, Իսահակը, իսկ ով է մարմնի որդի, Իսմայելը, Իսմայելի մասին ինչ ասում, դու գիտեք Իսմայելը նաև մեծ ու զորավոր ազգ դարձավ, հիմա Աբրահամն ասում է, որ ոչ է, այսինքն 7-րդ համարը, եւ ոչ են այն պատճառով, որ նրանք Աբրահամի սերունդ են, դուք հիշում եք Գաղատացի 4-րդ գլուխը, մի քարոզ կար, որով է քո մայրը, լսեք, շատերի հայրն էր Աբրահամը, բայց շատերը Աբրահամի որդի չէին համարվում, զուտ նրա պատճառով, որ Աբրահամից էին ծնված, Աբրահամի որդի համարվում են նրանք, ովքեր խոստման որդիներն էին, եւ շարունակում ասում է, հիշում է Գաղատացի 4-րդ գլխում, որ բերում է խորհուրդը, մարմնից ծնվածը, այսինքն Իսմայելը, նա Աբրահամի որդի չի համարվում, որովհետև մարմնի կողմից է, բայց ֆիզիկապես նա Աբրահամի որդի է, բայց խոսման որդին է համարվում որդի, այսինքն նրանք, որ մարմնի որդիներ են, Աստծո որդիներ չեն, այլ Աստծո խոսման որդիներն են սերունդ համարվում, երեք որ մտածում ես բաների մասին, ասել այնքան կուզե Պողոս կենթանին լինել, ասել այ ախպեր, հիմա նստի, այնքան հարցեր ունեմ քեզ տալու, դենամ ես ամեն բաները, որ ասում ես, ինչի նկատի ունես, որտեղ Պետրոսն ասում է, Պողոս մի քանի դժվար իմաստ բաներ ունի, ասած իր թղթերի մեջ, որ անուսումները, անգետները ծռում են եւ ուրիշ ձեւ է սովորեցնում, եկեք ես բոլոր բաները մի հատ իրար հետ հասկանանք եւ խորհենք, եւ ասում է, որովհետեւ խոսման խոսքը այս է, այս ժամանակին կգամ եւ Սառան որդի կունենա, ճիշտ է, խոսումն ստացել է, որ Սառան որդի կունենա, ում որդին էր Իսմայելը, Հագարի, նա համարվում էր խոսման որդի, ոչ, նա համարում էր մարմնի որդի, իսկ Իսահակը, որ ծնվեց, դա խոսման որդի է, ում խորհուրդն է Իսահակը, այո, շնորհքի, նաև Քրիստոսի, որովհետև մենք այսօր Աբրահամի որդիներ ենք, ինչով, խոսման համեմատ, եւ Աբրահամը նայեց երկինք ու Աստված ասեց, կարող ես աստղերի պատմությունը պատմել, որտեղ հաշվել բառը եբրայերեն, նաեւ նշանակում է պատմել, որովհետև ամբողջ այդ 12 համաստեղությունները, ամբողջ ավետարաններ նկարագրում իր ամբողջ պատկերներով, եւ նա ասեց, կարող ես աստղերի պատմությունը պատմել, նա հավատաց դրան, եւ դարթարություն համարվեց, եւ գրված է, չէ՞ որ եւ արդարություն համարվեց ու խոստումն կստացավ ում համար, որ սերունդի, որովհետեւ ասում է, ոչ թե շատերին ասեց քո սերունդերին, այլ միայն մեկին, Քրիստոսին, որովհետեւ ասում է, դեռ օրենքը հետո 430 տարի հետո եկավ օրենքը, որը չէ կարող անվավեր դարձել այն, ինչ որ խոստումով հաստատվել էր, եւ ում համար էր հաստատվել, Քրիստոսի եւ իր սերունդի, Իսահակ այստեղ խորհուրդն է նաեւ Քրիստոսի իր սերունդի, նայեք շարունակեն, եւ ոչ միայն այդ, այս, այլ երբ Ռեբեկան էլ հղիացավ մեր հայր Իսահակից,
նա խոսում է իրանց հայր Իսահակ, որովհետև իրանք ունեն հայր Իսահակ, մենք չենք ունեցել հայր Իսահակ, Սահրյանների մասին նա ներկայացնում է իր ժողովրդին ու շարունակում է դեր զավակները չծնված եւ ոչ մի բարի կամ չար չգործած, որպիսի Աստծո նախասահմանությունն ըստ ընտրության հաստատ մնա, ոչ թե գործերից այլ նրանից, որ կանչում են եւ խոսել եւ ասում է, որ ինչ լինի, որպիսի Աստծո նախասահմանությունը հաստատ մնա ըստ ընտրության, ու շարունակում է, ասվեց նրան, թե մեծը պիտի ծառայի փոքրին, դա ծննդոց 25-րդ գլխում, դու գիտեք, այդ խոստումն արդեն կար, որ մեծը պիտի ծառայի փոքրին, եւ եթե հանկարծ Հակոբ ներչանել այն, ինչ որ արեց, միևնույնն է, հիշում եք, երբ որ Հակոբը իր երեխաներին Հովսեփը բերեց, որ օրհնի մեծին ու փոքրին, Հակոբը ձեռները թարս դրեց, ասեց, հայր մեծ ինքն է, փոքրը մյուս, ասեց, ես գիտեմ, եւ այն, ինչ որ Աստված նախասահմանել է նրա համար, ոչ մեկ չի կարա փոխի, կապ չունի նա մեծն էր թե փոքրը, հիմա այն, ինչ որ պատկանում էր Հակոբին, դա չի կարող Եսավին պատկանալ, եւ շարունակության մեջ ասում է, մեծը պիտի ծառայի փոքրին, լսեք, դեռ չէին ծնվել, այդ խոսմունքը կար, այդպես էլ պիտի լիներ. Ինչպես գրված է, Հակոբին սիրեցի, Եսավին ատեցի կամ մերժեցի, կբացատրեք ինձ, երեխաները իրաց որ որովայնում, դեր չար կամ բարի բան չգործած, Աստված ասում է, մեկին սիրեցի, այնպիսին մերժեցի, կասեք էստեղ Հակոբի լավ ու վատ կամ Եսավի լավ ու վատ, իրաց վարք արարք, եթե այսպես վերցնես, Հակոբն ինչ որ արարքով չսես փայլեց իր գործողությունների մեջ, բայց դա ոչ մի նշանակություն չուներ, այն բանի համեմատ, ինչ Աստված նախասահմանել եւ ինչ էր ուզում եւ իր նախասահմանությունը ըստ ընտրության լինել, ու շարունակում է, հիմա ինչ ասեմ, միթե Աստծո մոտ անարդարություն կա, մկավրիցի կամ ուրիշ բառերով ասած, երբեք, որովհետեւ նա Մովսեսին ասում է, պիտի ողորմեմ, ում ողորմելու եմ, պիտի գթամ, ում գթալու եմ, ուրեմն այն ոչ մեկի կամեցողությունից է, ոչ էլ նրա թափաշճից, այլ Աստծուց, որ ողորմություն է ցույց տալիս, ջան, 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 ուր մնաց մարդկանց թափաշճիքերը, իրանց չգիտեմ երանները, ասո երես թնտրելը, ծոմեն ու արոտները, որ չգիտեմ ինչ անել, ասմ այդ մարդ ու թապած ճիքիս չի, ու միցա Աստուցա, ուզեց ընտրեց, լսեք, եթե դու նրա մեջ կանչված, ընտրված, սիրված զավակ ես, կասես ըստեղ որտեղ է քո բաժինը, քո ցանկությունը, չգիտեմ քո թափած ճիքը, ով ուզե, որ դու այդպիսին լինես իր զավակ ընտրված, ինքը, ուրեմն այդ դեպքում ամբողջ շնորհակալություն ու գոհություն, ո՞վ է պատկանում իրան, թե քո առած գործերին ու քո առած ջանքերին, ճիքերին, ծոմերին եւ հաղոտներին ու չգիտեմ ինչերին, ամեն, լսում եք, ինչ որ մի բան խոհում եք, այս դեպքում դու գիտես ինչ ես հասկանում, որ ոնց ֆռում ես, մենակ կարաս ասես, Տեր ջան, շնորհակալություն քեզ, շնորհակալ եմ քո ողորմության համար, այդ ողորմության մեջ եթե քո բաժինը կա, ուրեմն այդ ողորմություն չի, դա կլինի, բաց կլինի, բայց ոչ ողորմություն, արածի դիմաց, ես չեմ հասկանում այսօր ինչքան քրիստոնյաները անում են եւ նրանց էլի դնում են վերի տակ, դնում են օրենքի տակ, որ անեն ու որպեսի արդարանան, ես չեմ հասկանում մարդիկ, որ ասում են ես մեղավոր եմ, բայց Քրիստոսն է իմ արդարությունը, մեկի հետ խոսում էին, քան հետաքրքիր էր, ասում է, իմ մարմինը այսպիսին է, այնպիսին է, եւ այլն, եւ այլն, եւ մենք պիտի ճանանք, այս բանը ճանենք, այն բանը ճանենք, եւ այլն, ես ասեցի, կներես, եթե քո մարմինը պիղծ է, եւ ինչպես դու ասում ես, մեղավոր է, եւ խոսքն ասում է, ձեր մարմինը Աստծո Սուրբ Հոգու տաճարն է, Աստված իր Սուրբ Հոգով ապրում է մի հատ պիղծ տաճարի մեջ, կլինի այնպիսի բան, բա ինքը ինձ ասում է, երբ քահանապետը մտնում է սրբության սրբոց, եթե մի բան հանկարծ այնպես առաջ չեն լինում, նա տեղն ու տեղը մեռնում է, ասի, բա ո՞նց ես այդ շարունակում կենթանի մնալ, երբ որ մի բան այնպես առաջ չես, ու քո մարմինը պիղծ է, ու Աստված էր ապրում այդ տաճարում, ու դու դեռ շարունակում ես կենթանի մնալ, ու մի անգամից
տեղեր եմ վերում Պողոսի Ռոմեացի 7-րդ գլուխը, ես դրա մասին մի անգամ խոսել եմ, ձեզել եմ ուզում ասել, Պողոսը այդ խոսքերը, որ գրել է, ուզում եք գնացեք ուսումնասիրեք, նա դրա մասին ասում է, այն ժամանակ, երբ ինքը դեռ Քրիստոսը չէր մահացել ու վերստին ծնունդ չէր եղել, որտեղ Ռոմեացի 7-րդ գլխում գնանք, հետո կշարունակենք. Որովհետև գիտենք, որ օրենքը 14 համարից, հոգևորը, իսկ ես մարմնավոր մեղքին վաճառված, եթե այսօր դուք էլ պետք ձեզ պիտի համարեք մեղքին վաճառված, ուրեմն Քրիստոսը զուտ տեղը մեռավ ու գինը իր զուտ տեղը վճարեց. Լսեք, ասում է օրենքը ինչ է, հոգևոր, և ես ինչ եմ, մարմնավոր, հիմա մենք մարմնավոր ենք, թե հոգևոր? Լսեք, մենք հոգևոր ենք, այստեղ հոգևորի մասին չի խոսում, այս միջև 25-ը 8-րդ գլխից, նոր ինքը ասում է, թե ինչ արեց Քրիստոսը, և ինչպես հոգու և կյանքի օրենք ազատեց մեզ մեղքի ու մահվան օրենքին, որտեղ ինչ որ անում եմ, ես համաձայն չեմ, ոչ թե ուզածս բաներն եմ անում, այլ հակառակ անում եմ այն, ինչ ատում եմ, ինչի, որովհետև ինքը իր մտքում ուներ Աստծո օրենքը, բայց իր ներսում կար մեղքի օրենքը, որտեղ նա մեղքի տակ վաճառված է, մինչև Քրիստոսը, մինչև մահանալը, մինչև մեղքի հարցը լուծելը, իսկ եթե անում եմ այն, ինչ չեմ կամենում, ապա հաստատում եմ, թե օրենքը բարի է, օրենքը բարի է, օրենքը հոգևոր, մարդը մարմնավոր իր մեղքի տակ վաճառված, եւ օրենքը, որ հոգևոր է, նա մարմնով, դա չէին կարող իրականացնել, ես կարող եմ այսօր շատ հանգիստ մի բարի լուրեր ասեմ ձեզ, նրանք ովքեր որ օրենքը քարոզում են եւ դու ունես շնորհքի հայտություն, լսեք, երբ որ օրենքը կար, մարդը մեղավոր էր եւ մարմնավոր ու մեղքի տակ ու վաճառված, դա իր համար սպանի չէ, բայց եթե դու գիտես, որ դու այսօր հոգևոր ես եւ օրենքն էլ հոգևոր, դու կարող ես չշնանալ, որովհետև հոգու եւ կյանքի օրենքն ազատել է մեզ մեղքի եւ մահվան օրենքից, մենք կարող ենք այն բանը չանել, ոչ թե պայքարել դրա դեմ, որովհետև հոգևորները մարմնավորը չեն կարող պայքարել, բայց քանի որ օրենքը հոգևոր է, նա մեզ դարձրեց հոգևոր, եւ այլևս այդ օրենքը մեզ վրա ուժ եւ զորություն չունի, որպեսզի մեզ նսեմացնի կամ չգիտեմ պահի ինչ որ ստրկության կամ ինչ որ բանի մեջ, եթե նույնիսկ այսպես ես մտածում, մենք հոգևոր ենք եւ ավելի բարձր, ոչ թե օրենքի տակ, այլ առավել եւս նրա շնորհքի տակ, որտեղ Պողոս այս ամեն ինչ ինչ որ նա ասում է, որ ուզում եմ անեմ, չեմ կարող, որովհետեւ ես չեմ անում, այլ ինձ անում բնակված մեղքն անում, լսեք, եւ դեր ինքը վերստին չէր ծնվել, ու հետո ասում են, ինչ խղճալի մարդ են ես, ով կազատի ինձ այս մահվան մարմնից, 8-րդ գլխում ասում է, հետևաբար հիմա դատապարտություն չկա նրանց համար, ովքեր Հիսուս Քրիստոսի մեջ են, եւ այսքանով ավարտվում է բնագրում խոսքը, որտեղ Հիսուս Քրիստոսում եղող կյանքի հոգու օրենքը ինձ ազատեց կամ գրածա ձեզ ազատեց մեղքի եւ մահվան օրենքից, քանի անգամ, մեկ անգամ եւ ընդմիշտ, մարդուն ազատեց դրանից, Քրիստոսի խաչի վրա արված կատարված գործը, մեկ անգամ եւ ընդմիշտ է մեղքի տակ վաճառվածի հարցը լուծեց, ամեն, իր մարմնի արյան փրկագրումով, ամեն, դրա համար նրանք, գիտեք ովքեր են վախում ու դրա տակ մտնում, ովքեր որ չունեն Աստծո շնորհքի հայտնություն, չգիտեմ, որ իրանք հոգևոր են, և շատ տեղեր կասմա, չէ որ ձեր մարմիններ ինչպես լվացված ավազանի ջրով, խոսքով, մի տեղեր ասմա ձեր մարմիններ սուրբ են, որ Աստված բնակվում է, ես չեմ հասկանում, համ մարմինը սուրբ է, համ պիղծը, համ մարմինը Աստծո տակ ճանավորը, աստեղ Աստված բնակվում է, համ այնտեղ մեղքն է բնակվում, համ Աստված, այսպես մարդիկ կդառնան ինչ, շիզոֆրենիկ կհիվանդանան, հասկանում ես, կընկնեն ներքին պայքարների մեջ, սուրբ, որը ոչ մի կապ չունի Աստծո խոսքի և ճշմարտության հետ. Եվ Պողոսը շարունակում է Ռոմեացի 5-րդ գլուխը, ուրեմն ասում է, ոչ մեկի կամեցողությունից, ոչ էլ նրա թափասճիքից, այլ Աստծոց, որ ինչ անում, ողորմություն է ցույց տալիս, որովհետև գրքում փառավորին ասում է, թե հենց այս նպատակի համար բարձրացի քեզ, այսինքն հանեցի ասպարեզ քեզ, որպեսզի ինչ անեմ, որ քեզանով ցույց տամ իմ զորությունը, որ իմ անունը հրճակվի ամբողջ երկրով մեր, բայց ասեն բակ փառավորը, երբ որ իր սրտը խստացնում էր, բայց չէր թողնում, որ ժողովուրդը գնար, ինչ անել փառավորը, նա ընտրություն չուներ, չէ՞ որ Աստված էր նրա սիրտը խստացնում, եւ շարունակում է Պողոսը,
Այսինքն, ում որ կամենա ողորմում է, ում որ կամենա խստացվում է։ Հիմա ինձ կասես, էլ ինչու է դեղադրում, որովհետև ով կարող է նրա կամքին կամ նրա ծրագրին, նրա ցանկությանը ունարեն մասմա հակառակվել։ Բայց դու ով ես, ով մարդ, որ աստու դեմ պատասխան ես տալի, միտե ստեղծվածը ինձ ստեղծողին կարող ասել, թե ինչու ինձ այսպես ստեղծեցիր։ Միտե բրուտ իշխանություն չունի կավի վրա, որ նույն զանգվածից մեկին պատվիանով պատրաստի, միսին անարգության։ Իսկ ինչ կլինի, եթե Աստված կամենալով իր բարկությունը ցույց տա եւ իր զորությունը հայտնել մեծ համբերությամբ հանդուրժում է կորստյան արժանի բարկության անոթներին, որ կարողանա հայտնել իր փառքի մեծությունը ողորմության անոթների հանդեպ, որոնց նախապես պատրաստեց փառքի համար։ Ինչպես նախապես։ Հիմա կասեք, որ մնաց մարկային ջանքերու ճիքերը, եթե Աստված ուզելա, լսեք, երբ որ դու տեսնում ես, ով ես դու նրա մեջ նակվում ես, ինչ սեր ու շնորհք ու ողորմություն ես գտել, որտեղ դու չես նրան ընտրել, նայա քեզ ընտրել, դու չես իրան կանչել ինքնա, քեզ կանչել ինքնա, քեզ արդարացրել, կանչեցել, սրբեցել, արդարացրել, որդել, դարձեց ամեն բան, քեզ նոր մարդ դարձեց, քո կյանքը փոխեց, այս ամեն ինչի մեջ դու կարող ես որևէ քո առաքի վարքի վրա որևէ շեշտ դնել, ոչ մի բան, ամեն ինչ նրանից, նրա ունով եւ նրա մեջ չէ։ Նույնիսկ մեզ, որ կանչեց, ոչ միայն հրեաներից, այլև հեթանոսների միջից։ Լսեք, ասում եմ, մեզ էլ, որ կանչեց, ոչ միայն հրեաների միջից, չի գրած, որ այլ հեթանոսների միջից։ Մենք հրեա չենք եղել, մենք հեթանոսներ ենք եղել հայերու մնացածը, հեթանոսների միջից։ Հիմա լսեք, ինչպես Օսեմ Մարգարեի միջոցով ասում է. ես իմ ժողովուրդը պիտի կոչեմ նրանց, որ իմ ժողովուրդը չէին, սիրելի նրանց, որ սիրելի չէ։ Հիմա այս մարդու կամքից ու ցանկությունից է, ինքը ուզեց, ինքը կանչեց, ինքը հեթանոսներից կանչեց ու իր ժողովուրդ չի ունեց։ Մենակ կարանք իրան մեծանենք, փառաբանենք, ծափահարենք, գովաբանենք, ծափահարենք, ասենք շնորհակալություն կամքի համար։ Սրանում է ջանք, ում է ցանկությունը, ոչ մի բան չկա, դու ես քեզանից ու ամեն բան քո մեջը։ Եվ պիտի լինի, որ այնտեղ, ուր նրանց ասվես դուք իմ ժողովուրդը չէ, այնտեղ նրանք կենդանի Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Սա խոսում է հեթանոսների մասին, որ նրանք Աստծո ժողովուրդ չէին, հիմա պիտի կենդանի Աստծո որդի կոչվեն։ Եսայան այն ահաղակում է իսրայելի համար, եթե անգամ իսրայելի որդիների թիվը ծովի ավազի նման շատ լինի, միայն մի մնացորդ պիտի փրկվի, որովհետև նա պիտի կատարի գործը և արդարությամբ պիտի արագացնի այն, քանի որ Տեր մի կարճ գործ է անելու երկրի վրա։ Եվ ինչպես Եսայան նախապես ասաց, եթե Սաբաով Տերը մեզ սերունդ չթողեր, մենք Սոդոմի պես կլինեինք ու Գոմորի կնմանվեին։ Ինչ երավ Սոդոմ ու Գոմորի հետ, բոլորը բնաջինջ եղավ։ Ասում է, եթե Տերը մի մնացող չներ, մենք էլ նրանց կնմանվեինք, բայց նա մնացող թողեց։ Ուստի ինչ ասենք, թե հեթանոսները, որոնք արդարության ետևից չէին գնում, արդարության հասան, այն արդարության, որ հավատից է։ Իսկ ով է մեր հավատքը? Քրիստոսն է մեր հավատքը։ Ուրեմն այս արդարություն ումից է? Քրիստոսից։ Եվ շարունակում է, բայց Իսրայելը, որ արդարության օրենքի հետևից է գնում, այսինքն Մովսեսի հետևից է գնում, ջանք էր թափում, որովհետև գիրքն ասում է, ով որ այս օրենքի բոլոր բաները կանի ու կկատարի, նա կարդարացվի, բայց կար մեկը, որ կարողանար այդ բոլոր օրենքներն ու կետերը աններ ու ավարտել, որ նա արդար համարվեր։ Երկու ճանապարհ կար արդարության, շնորհքի և գործի, գործին անընդհատ է, շնորհքին է ձրի է, կամ դու պիտի ընդունես ձրի արդարությունը, կամ պիտի ճանաս արդարանաս, որ անընդհատ է։ Եվ շարնակում է, բայց Իսրայելը, որ արդարության օրենքի ետևից էր գնում, արդարության օրենքի չհասա։ Նրանք, ովքեր որ փորձում են արդարության օրենքի ետևից գնալ, լսեք, արդեն փորձ կա, որ չեն հասնում, ինչի է իզուր գնում։ Արդեն մարդիկ եղել են, որ վազել են ու տեղ չեն հասել, ինչու մտնես այդ ասպարեզի ետևից, որ գիտես տեղ չես հասնում։ Ինչու, որովհետև ոչ թե հավատով փնտրեց այն, ուրիշ թարգմանության հունարենում գրածա, ոչ թե հավատից, այսինքն իսկ ով է մեր հավատքը,
ոչ թե Քրիստոսից, այլ Մովսեսից էին դա փնտրում, որովհետև գրած է օրենքի գործերով, իսկ օրենքի գործերն ո՞վ էր տվել։ Մովսեսը։ Դրա համար ոչ թե Քրիստոսից, այլ Մովսեսից էին այս ամենը փնտրում, քանի որ նրանք այդ գայթակղության քարի վրա սայթակեցին։ Ո՞րն էր այդ գայթակղության քարը։ Քրիստոս ու մարդարություն, այսինքն հավատքից Քրիստոսից արդարություն առանց գործերի, առանց ջանքի, ում Աստված ուզեց ու արդարացրեց։ Մնում է ինչ անես, գոհանաս ու մեծ արես Տերոջ ես ամեն բանի համար։ Իսկ նրանք, ովքեր որ գնում են դրա ետևից ու չտեսան ու մերժեցին, չհասան դրան ու չեն կարող հասնել։ Իսկան քրիստոնյաների հարց եմ տալու, դու արդար ես, համարում եմ, ես հա աշխարհի համար առաջին մեղավորն եմ, ես էսպիսին եմ, ես էնպիսին եմ, ես ինչ արդար, արդարը մենա Քրիստոսն է, արդար չկա, մեկն է չկա, բոլորը մեղանչեցին, Աստծո փառքից ընկան, հաստացան, դա եղավ, դա անցավ, բա հիմա Քրիստոսն եկավ ապրեց քո մեջ, նա իր արդարությունը պարգևեց մեզ, հիմա հարց եմ տալի, դուք արդար եք թե մենք։ Ինչպես գրված է, ահա ես Սիոնի մեջ, որտե՞ղ։ Սիոնի մեջ, թե Սինայի վրա։ Սիոնի մեջ, ոչ թե Սինայի վրա, Սինայի վրայից օրենքը եկա, Սիոնի մեջ, որ ինչի խորհուրդն է, շնորհքի Քրիստոսի մեջ, գայթակղության քար և անկման վեմ են դնում, և ով ու նրան հավատա, պիտի չամաչի։ Ամեն։ Ով ու նրան հավատա, ինչ պիտի չանի։ Չամաչի։ Պիտի չամաչի։ Եվ գիտեք, այնիշ որ ասված պարգևեց իր շնորհքի ընտրության, որովհետև հետո նա շարունակում է, շնորհքի ընտրության մասին 11-րդ գլխում Աստված չմերժեց իր ժողովրդին, որին նախապես ճանաչեց, կամ թե չգիտեք, որ գիրքն ինչ է ասում Եղիա մասին, թե ինչպես է նա Աստծո առջև գանգատվում Իսրայելի մասին ասելով, նա ասում է, թե քո մարգարեներին կոտորեցին, քո զոհասեղանները կործանեցին, և միայն ես եմ մնացել, և իմ կյանքն են հետապնդում։ Նա գիտեր, որ մենակ ինքն է մնացել, և էլ ոչ մեկ չկա, որ բաղին ծունկ չդնի, բայց ինչ է ասում նրան Աստծո պատասխանը։ Ինձ համար 7000 մարդ եմ թողել, որոնք Բահավի առջև ծնկի չեկան։ Ով ասում, Աստված ասում, ով ա թողել, ինքն ա թողել, ասում է, ես 7000 մարդ եմ թողել, որոնք Բահավի առաջ ծնկի չեկան, ճիշտ այդպես է, ներկա ժամանակում, մի մնացոր կա, համաձայն շնորհքի ընտրության, համաձայն ինչ, շնորհքի ընտրության, իր շնորհքով Քրիստոս է իր ընտրության, ոչ թե քո ընտրության, համաձայն շնորհքի ընտրության, դրա համար մենք ինչ ենք կարևոր ընտրված, ոչինչ, շնորհքի ընտրության, այսինքն Քրիստոսի ընտրության, եթե դա լինի գործերի ընտրության, այլ դա շնորհքի ընտրություն չի, որտեղ շարունակում է Պողոսը, եթե շնորհքով է, ուրեմն այլևս գործերից չի, համաձայն եք։ Շարունակում է, այլապես շնորհքը շնորհք չի լինի, շնորհքին գումարած մի քիչ գործ, այլ շնորհք չէ, դիլերիվ գործ է, չանում է ամեն բան, կամ 100% նրանից է, կամ 100% մեզանից է, չի լինի 100% ինքն, մենք էլ մի քիչ պիտի անենք, ոնց որ ոմանք ասում են Քրիստոս անեց կխաչի վրա, կամ էլ մեզ իշխանություն տվեց, որ դա քանդենք, այդ գործը քիչ արի, հիմա մենք մարդկանց կյանքերից ժառանգական անեստները պիտի քանդենք և հեռացնենք, այդ իշխանությունը, զորությունը մեզ ա տվել, այո, մեզ տվել է իշխանություն ու զորություն, բայց այդ գործ ինքն արի խաչի վրա, մենք ուղղակի հրճակում ու հայտարարում ենք այն, ինչ որ կատարվել է, ինչ, վճիրը, վճիրը կայացվել է խաչի վրա, դատը եղել է 2000 տարի առաջ, և շարունակում է, եթե շնորհքով ուրեմն այլևս գործերից չի, այլապես շնորհքը շնորհք չէ լինի, իսկ եթե գործերից է, ուրեմն այլևս շնորհք չի, հակառակ դեպքում գործն այլևս գործ չէ լինի, հասկանում եք, գործի շնորհք ես խառնում, գործն ա փչանում, շնորհքին գործ ես խառնում, շնորհքն ա փչանում, ամեն ա փչանում, ամեն, գոլը չի տեղավորվում այստեղ, կամ սառը լրիվ օրենքից, կամ տաքը միայն շնորհքից։ Իսկ եթե, իսկ այդ ինչ Իսրայելը փնտրում էր, ձեռք չբերեց, բայց ընտրությունը ձեռք բերեց։ Ո՞ւմ ընտրությունը, մեր իր ընտրությունը ձեռք բերեց։ Ես հիմա քեզ կարող եմ ասել, դու նրա ընտրությունն ես, և ինքը իր ընտրության մեջ չի սխալվում։ Այո։
Միտեք չեն է տարապես որ ամուսնանում են տաղամարդը, որ ընտրումը տաղամարդը ընտրումքին եսպես է սմմանված, լսեք, ես իմ ընտրության մեջ չեմ սխալվել, ինգը կարով այնքին ժամանակին մտացում է, չգիտեմ ինչ բան է, ոչ թե նրա համար, որ ես վատն եմ կամ լավն եմ, որտև հարց է կա, բայց եվ որ Աստված իրա սրտի հետ խոսած ու այդ բաները հաստատեց, հիմա ես համոզված եմ, որ ես իմ ընտրության մեջ չեմ սխալվել, եւ նույնիսկ ինքը հաստատ համոզված է, նա ուր իրան ընտրել է, հաստատ դրա մեջ չի սխալվել։ Ճիշտ չէ՞։ Հարսը ով է, եկեղեցին է, Փեսան ով է, Քրիստոսն է, Փեսան իր հարսի ընտրության մեջ երբ չի սխալվել։ Հարսն է իրան անարժան տեսնում, ճիշտ ով ասեց։ Հարսը պիտի իրան տեսնի արժանի, այնպես ինչպես որ Փեսան իրան տեսնում է։ Գիտեք, չէ՞ մեկ-մեկ որ հարսերը ձևեր են թափում, բան դենից չեն ուզում դուրս գա, Փեսանը գալիս է իրան տանելու, բայց իմ կինն այդ պես չէ, երբ որ ես գնացի իրան տնից իրան տանել, հենց ուրախ ուրախ վազերով դուրս եկա, իրա պապան ասում է, ես մեզի հաջող չես անում, մոռացել են, ինչ լացել, ինչ բան, կգրվեն նոր կյանքի, ուրախ կյանքի, Փեսան եկել էր իրա հետևի, հաճար հիմնականում հարսերը լացում են, որ հայրական տնից դուրս են, ինքը ինքան վազելով դուրս եկավ մոռացած ծնողների հաջող անել։ Իսկ իրա հայրն մի բան էր ասում, հիմա աղջիկս լսի, էն ինչ որ կարես տան, էդի հին ուխտ է, հիմա որ դու գրվես նոր տուն, էդի նոր ուխտ է, նոր օրենքներ, նոր կանոններ, նոր ընտանիքի գլուխ, որ լսեք ու սիրեք իրա։ Ամեն։ Իսկ այդ ինչ Իսրայելը փնտրում է ձեռք չբերեց, բայց ընտրությունը ձեռք բերեց, իսկ մնացածները կուրացան, ինչպես գրված է, Աստված տվեց նրանց թմբրության ոգի, աչքեր, որ չտեսնեն, ականջներ, որ չլսեն, մինչև այսօր։ Բան կարակ ասեք սրադեմ, Աստված ուզեց, եսպես արեց, Աստծո ծրագրել է, Աստված ինքը գիտեր ինչ էր անում, և ասում է, և Դավիթն ասում է, թող նրանց սեղանը որոգած ծուղակ գայթակղություն և հատություն լինի իրենց համար, թող նրանց աչքերը խավարեն ու չտեսնեն, իսկ նրանք թիկունքները մշտապես ուրացած լինեն։ Ուրեմն ասում է, միթե սայթակեցին, որ կործանվեն քավ լիցի, այլ նրանց անկումով հետանոսներին փրկություն եղավ, որ նրանց նախանձի գրգռի։ Ինչ հետաքրքիր Աստված։ Իսկ եթե նրանց ընկնելն աշխարհին հարստություն եղավ, այսինքն հետանոսների մեջ, նրանց նվաստությունը հարստություն հետանոսներին, ապա որքան ավելի կլինի նրանց լիությունը։ Այսինքն, երբ նրանց աչքերը լուսավորվի և նրանք հասկանան Յեշուային, Համաշիային, որ նա էր, ով եկավ 2000 տարի առաջ, ոչ թե որ իրանք հիմա սպասում են, դա կլինի Քրիստոսի երկրորդ գալուս և վերադարձը։ Ամեն։ Հալելույա։ Դու ուրախ ես, որ դու նրա ընտրությունն ես։ Դու ուրախ ես, որ դրանում քո մասնիկն ու բաժինը չկա։ Գիտեք, մեկ-մեկ մարդիկ ասում են, ես լսեցի, ես արձագանքեցի, ես գնացի, կամ են ան նոանեն Աստված ադնում մեր սրտին է, դա իրա ցանկությունն է, դրա համար իմացի, դու ունես մաքուր սիրտ, որովհետև ասում ես նոր սիրտ ու նոր հոգի կստեղծեմ ու կդնեմ նրանց մեջ, թույլ մի տուր, որ դատապարտության ու մեղադրանքի խոսքերը գան քո սրտի մեջ ու մի դառը արմատ այնտեղ դուսի, որ եւ քեզ ու քո միտքը ապականի եւ ուրիշներին, դու ունես ուղիղ մաքուր հոգի, որովհետև դու այնպիսին ես, ինչպիսին Քրիստոսն է, դու ունես խոսքով լվացված մարմին, որը Սուրբ Հոգու տաճարն է։ Ես նորից կհիշացնեմ ձեզ Հովհաննես Թումանյանի Չարի վերջի առակը, երբ ամեն ինչ, ինչ որ անում էր աղվեսն, անում էր ստի հիմքի վրա, իսկ կկում վախեցած այդ ամբողջ ստից, տալիս էր ձագերին անտեղի տեղը, երբ ոչ մի իշխանություն չուներ աղվեսը, ոչ ծառ ուներ, ոչ սար ուներ, ոչ սղուց ու կացի, ոչ մի բան չուներ, այնքան որ կարողանում էր ստով գողանալ ու տանել ձագերին, միջև եկավ մի հատ խելացի շուն և նրան ասես ճշմարտությունը, որ ձագերիդ ինչի ես տալի, ախար ինքը, ինչ է շունը եկավ և ասեց աղվեսին ճշմարտությունը, որ նա չունի ոչինչ, ագրավը, հա ագրավը, բա շուն չկա է տեր, բա մի շան է միշտ, ագրավը եկավ, տեսնեք դաժը ագրավը,
Ագրավանը ով ճշմարտություն դեկա ասեց որ գնա ձախին ասի Ագրավի դիտակությունը տրվեց հա երկինքից երեք հա Աստված Ագրավին ուղարկեց գնաց ասես ճշմարտությունը կկուի որ ինք իրա ձախերը չտա եւ միչեւ ավարտելը Ռոմացիս այստեղ Պողոսը խորհուրդ է տալիս 12-ի 16-ի միած այդ համերաշխն է բարձր բաների փորեք այլ խոնարհների հետ ներողամտության բարեք դուք ձեզ իմաստունի համար եք ոչ մեկի չարը չարով մի հատուցեք բոլոր մարդկանց առջև բարի խորհուրդ ունեցեք եթե հնարավոր է որքան ձեզանից է կախված բոլոր մարդկանց հետ խաղաղությամբ ապրեցեք սիրելիներ ձեր անձերի համար վրեժխնդիր մի եղեք այդտեղ տվեք բարկությանը որտեղ գրված է վրեժխնդրությունն է ես պիտի հատուցեմ ասում է Տերը եւ իգի գիտություն նրանց ովքեր որ կծող կոմենտներ են գրում ու գցում քարոզների ու նյութերի տակ ես այս խոսքով որ սիրելիներ ձեր անձերի համար վրեժխնդիր մի եղեք այլ տեղ տվեք բարկությանը այսինքն վրեժխնդրությունն իմ նասմատերը եւ ես պիտի հատուցեմ ես ամբողջ դատը տալիս եմ Աստծո արդար դատավորի ձեռքերի մեջ ով արդեն ինձ իսկ արդարացել է ոչ մեկ չի կարող իմ մարդկանց մեղադրել նսեմացնի սա դա սատանայի ձեռագիրն է դա ոչ թե մարդկային իշխումի բանը գիտեք իսկ եթե Աստված արդեն արդարացրել է ու քեզ հայտարարել է դու մենակ մի բան ունես ուրախանաս եւ ցնցաս Աստծո առաջ։ Ու մեն պատերազմը արյունի եւ մարմնի հետ չի։ Մենք Աստված ունենք եւ արդար դատավոր, ով իր դատն իրականացրել է արդեն մեր նկատմամբ մեզ արդար ու սուրբ հայտարարելով իր որդի Հիսուս Քրիստոսի մեջ։ Ամեն թող մտածեն նրան, ովքեր փորձում են ուրիշ ձեւով պայքարել ու երբեք հաջողության չեն հասնի։ Քրիստոսն այն արդարությունը, իմ սրբությունը, իմ հավատքը, իմ փրկագնումը ամեն բանից համար եւ իմ արած գործերի եւ իմ թափաշ ճինքերի վրա ես ոչ մի վստահություն ու ապավելություն չունեմ իմ ապավելությունը նայած ու ապավելություն նայա ու միայն նա ամեն հալելույա շնորհակալություն բոլոր մեզ հետեւողներին շնորհ ու խաղաղություն ավելանա ձեր կյանքում եւ դուք որ այստեղ նստած եք դուք ուրախ եք դու ուրախ ես որ Աստված իր ընտրության մեջ չի սխալվել քո նկատմամբ քո հարց եկեցի լսեք ժամանակը եկել է հարց որ դու քեզ տեսնես այնպես ինչպես Տեսանը քեզ տեսնի ամեն որ դադարես քո ջանքերից արդար ու սուրբ երևալու այլ տեսնես ինչքան արդար ու սուրբ ես որ ներկոքնի քեզ այնքան բաներից ազատվելու որի մեջ երբեք դու երբեք չես կարող մի ուժ կամ ինչ-որ բան կիրառել Եթե ինչ-որ մի բանից քո կյանքից ազատվել ես, ասա ինձ արդյոք, չի եղել հպարտություն քո մեջ, որ ես բանը թողեցի սրանից հրաժարվեցի։ Միթե չես վերագրել այդ ամեն ինչը քեզ ու քո աղոթներին ու ծուրմերին, բայց եթե որ լինում ես նրա ձեռքով ու նրա շնորհքով, լսեք ու դու այդ ամեն ինչը տեսնում ես, բայց եթե որ դու տեսնում ես այդ բաները, որ Տերն արել է քո կյանքի մեջ, դրանում քո մասնիկն ու անգամ չկա, դրա զորությունն էլ ավելի գերազանց է ու հետևանքներն ավելի փայլուն գեղեցիկ։ Ամեն։ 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 Կհանդիպենք հաջորդ շաբաթ։